Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի կապակցությամբ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ուղերձ է հղել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ուղերձում մասնավորապես ասված է. Պարոն վարչապետ, փետրվարի 24-ին Ֆրանսիան եւ Հայաստանը նշում են դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Տարեր շարունակ ֆրանսիացի եւ հայ ժողովուրդներին կապող սերտ բարեկամության շնորհիվ 1-2 երկրները վերջին 3 տասնամյակների ընթացքում կառուցել են ամուր, բազմազան եւ խոստումնալից գործընկերություն հանուն ապագայի։ Ուրախ եմ, որ մեր քաղաքական, մշակութային եւ տնտեսական շփումները շարունակում են ել ավելի ամրապնդվել, շնորհիվ տնտեսական համագործակցության ճանապարհային քարտեզի ընդունման, համաճարակային ճգնաժամի դեմ պայքարում Հայաստանին աջակցություն ցուցաբերելու նպատակով պատվաստանյութի չափաբաժինների տրամադրման, ինչպես նաեւ վերջերս Հայաստանում ֆրանսիական ինստիտուտի ստեղծման։ Այսօրը նշելու եւ մեր ընդհանուր հավակնությունն իրագործելու համար ցանկացա մարտի 9-ին Փարիզում կազմակերպել հանդիպում ֆրանս-հայկական համագործակցության դերակատարների մասնակցությամբ։ Երկխոսության այս հարթակը, որի նպատակը հաստատակամորեն դեպի ապագա ուղղորդելն է, կմիավորի ֆրանսիացի եւ հայ բարձրաստիճան պաշտոնյաների, տեղական ինքնակառավարման մարմինների, ձեռնարկությունների, ասոցիացիաների, ինչպես նաեւ բազմաթիվ անհատների ամենատարբեր բնագավառներից։ Այն հնարավորություն կընձեռի բոլոր նրանց, ովքեր կյանքի են կոչում մեր մշակութային, գիտական եւ տնտեսական հարաբերությունները, նախանշել երկարաժամկետ կառուցվածքային նախագծեր նպաստելու Հայաստանի կայուն զարգացմանն ու բարգավաճմանը, շեշտահատուկ դնելով ձեր երկրի երիտասարդության վրա։ Ուրախ կլինեմ այս առիթով ընդունել ձեզ Փարիզում, նշելու մեր երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Կարող եք ապավինել Ֆրանսիայի վճռական մոբիլիզացմանը, ինչպես երկողմ, այնպես էլ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում հասնելու Արցախի հակամարտության տևական կարգավորման նպատակով դեեսկալացիոն միջոցառումների ընդունմանը եւ իրականացմանը։ Հավատացած եղեք, որ Ֆրանսիան լիովին հանձնարու կլինի առաջիկա տարիներին մեր գործընկերության ամրապնդմանը դիմագրավելու ժամանակակից աշխարհի բազմաթիվ մարտահրավերներին։ Համեցեք ընդունել, պարոն վարչապետ, հարգանքներիս հավաստիքը։ Միացյալ Նահանգները պատժամիջոցներ է սահմանում 19 ռուս գործարարների եւ 47 նրանց հետ կապված անձանց, ինչպես նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովի նկատմամբ։ Համապատասխան հաղորդագրությունը տեղադրվել է Սպիտակ տան կայքում։ Նրա տվյալներով սահմանափակող միջոցների տակ են հայտնվել Նիկոլայ Տոկարևը, Բորիս եւ Արկադի Ռոտենբերգը, Սերգեյ Չեմեզովը, Իգոր Շուվալովը, Եվգենի Պրիգոժինը եւ Ալիշեր Ուսմանովը։ Միացյալ Նահանգները պատժամիջոցներ է սահմանել 19 ռուս գործարարների եւ նրանց հետ կապված 47 անձանց դեմ։ Միացյալ Նահանգները վիզային սահմանափակումներ է մցնում 19 ռուս օլիգարխների, նրանց ընտանիքների 47 անդամների եւ նրանց հետ սերտորեն կապված անձանց դեմ։ Միացյալ Նահանգները նաեւ պատժամիջոցներ է սահմանում ռուսական 7 կազմակերպությունների եւ նրանց հետ կապված 26 անձանց դեմ Ռուսաստանի Դաշնությունից եւ Ուկրաինայից ՀԱՊՏ տեղեկատվություն տարածելու համար։ Միացյալ Նահանգները պատժամիջոցների ցանկում ներառել է Ալիշեր Ուսմանովի Զբոսանավն ու ինքնաթիռը։ Միացյալ Նահանգների եւ Ուկրաինայի նախագահներ Ջո Բայդենը եւ Վլադիմիր Զելենսկին հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են Զապորոժիայի շուրջ ստեղծված իրադրությունը։ Այս մասին հայտնել է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Նախագահ Բայդենը միացել է Զելենսկուն, կոչ անելով Ռուսաստանին դադարեցնել ռազմական գործողություններն այդ շրջանում եւ թույլ տալ հրշեջ եւ վթարային ծառայություններին մուտք գործել վայրացված է հաղորդագրության մեջ։ Միացյալ Նահանգների իշխանությունները չեն կարող հստակ ասել, թե հնարավոր է արդյոք Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը այն ժամանակ, երբ Ռուսաստանի Դաշնության ուժերը գտնվում են Ուկրաինայում, այս պահին նման շփումների անցկացնելու պլաններ չկան։ Այս մասին հայտարարել է Սպիտակ տան մամուլի քարտուղար Ջեն Փսակին լրագրողների համար ճեպազրույցի ժամանակ։ Մենք ներքին խորհրդակցություններ ենք անցկացնում այն մասին, թե ինչ ավելի լավ քայլեր ձեռնարկել այդ սարսափելի հակամարտությունը դեեսկալացնելու համար։ Այժմ հարմար պահ չէ, մենք չենք նավորում նրանց հանդիպումը, նրանց փոխգործակցությունը կամ շփումները։ Նախագահը դա պարզ է հասկացրել։ Մենք կշարունակենք այդ ներքին խորհրդակցությունները, պարզաբանել է Սպիտակ տան մամուլի քարտուղարը։ Միացյալ Նահանգները չի պատրաստվում ոչ թռիչքային գոտի ստեղծել Ուկրաինայի վրա, դա սպառնում է պատերազմով Ռուսաստանի Դաշնության հետ։ Վաշինգտոնը ցանկանում է խուսափել հենց դրանից։ Վաշինգտոնը մարտական իրավիճակի մասին Կիևին հետախուզական տեղեկատվություն է տրամադրում իրական ժամանակի ռեժիմում։ Քյան Բայրակթարան օթաչու թռչող սարքերը չի փոխանցել Ուկրաինային որպես օգնություն, այլ գնել է մասնավոր ընկերությունից։ Այս մասին ասել է փոխարտ գործնախարար Յավուս Սելիմ Քրանը։ 2018-ից 20 թվականներին Ուկրաինան ներմուծել է Բայրակթար TV 2 թուրքական գրոհային անօթաչու թռչող սարքեր, որոնց գնումն արժեցել է մոտ 74 միլիոն դոլար։ Փետրվարի սկզբին նախագահ Վլադիմիր Զելենսկին ասել էր, որ Ուկրաինան եւ Թուրքիան համաձայնագիր են ստորագրել երկրում Բայրակթար օթաչու թռչող սարքերի արտադրությունը ընդլայնելու մասին։
Մայրաքթարը մասնավոր ընկերության արտադրանք է։ Ուկրաինան նույնպես ցանկանում էր գնել այս ապրանքը մեր ընկերությունից եւ նրանց միջև կնքվեց պայմանավորվածություն։ Նրանք տրամադրեցին այս ապրանքը, ամբողջ աշխարհում այդպես է։ Մելարուսում ավարտվել է ռուս-ուկրաինական բանակցությունների երկրորդ փուլը։ Ուկրաինական պատվիրակությունը գլխավորող Միխայել Պոդոլյակը հայտնել է, որ կողմերը բռնման են հասել հումանիտար միջանցքների համատեղապահովման հարցում։ Նա նաև նշել է, որ Կիևը չի ստացել այն արդյունքները, որոնք ակնկալում էր ուկրաինական կողմը։ Ռուսաստանի պատվիրակությունը գլխավորող Վլադիմիր Մեդինսկին ձեռքբերված պայմանավորվածությունները համարել է նշանակալի առաջընթաց։ Ռուսական եւ ուկրաինական կողմերը նշել են, որ մարդկանց տարհանման ժամանակ հնարավոր է ժամանակավոր հրադադար։ Ապագայում տեղի կունենա ռուս-ուկրաինական բանակցությունների երրորդ փուլը։ Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ սենատոր Ռոբերտ Սենենդեսը մարտի 2-ին հրապարակել է կառավարության հաշվետվության գրասենյակի զեկույցը, որով պարզել է, որ ըստ Մենենդեսի պետդեպարտամենտը ձախողել է Ադրբեջանի կառավարությանը Միացյալ Նահանգների աջակցության վերանայման համար հաշվետվողականության պահանջների կատարումը։ Արմեն Պրեսի հաղորդմամբ այս մասին տեղեկացնում է Ամերիկայի հայկական համագումարը։ Ավելին, ըստ նախագահ Սենենդեսի, հաշվետվողականության գրասենյակի զեկույցը բացահայտեց, որ մի քանի տարիների ընթացքում պետք քարտուղարությունը եւ պաշտպանության նախարարությունը չբավարարեցին Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ռազմական հավասարակշռության վրա Միացյալ Նահանգների աջակցության ազդեցության մասին կոնգրեսին ներկայացվող հաշվետվության օրենքով սահմանված պահանջներին, ասվում է հաղորդագրության մեջ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը պաշտոնապես հաստատել է այս տարվա ապրիլին կայանալիք ընտրություններում երկրորդ ժամկետով առաջադրվելու մտադրությունը։ Մակրոնի նամակը, որում նա հայտնում է իր որոշման մասին, հրապարակվել է Ֆրանսիայի տարածաշրջանային զանգվածային լրատվամիջոցների կողմից։ «Խնդրում եմ ձեր վստահությունը նախագահական նոր մանդատի համար», ասված է հաղորդագրության մեջ, որի տեքստը ի թիվս այլոց իր կայքում ներկայացնում է Le Journal Terre-ը։ «Ես թեկնածու եմ, որ ձեզ հետ միասին պետք է ստեղծի եզակի ֆրանսիական և եվրոպական պատասխան դարի մարտահրավերներին»։ «Ես մեր արժեքները պաշտպանող թեկնածու եմ, որոնց սպառնում են համաշխարհային ցնցումները։ Ես թեկնածու եմ, ով ապագայը պատրաստելու մեր երեխաների և թոռների համար, որպեսզի մենք կարողանանք այսօր և վաղը ինքնուրույն որոշում ներկայացնել», հավելել է նա։ Մարտի 4-ի գիշերը, ինչպես պնդում են ուկրաինական իշխանությունները, ռուսական զորքերը գնդակոծել են Զապորոժիայի ատոմային էլեկտրակայանը։ Գրոհների հետևանքով հրդեհը բռնկվել է էներգաբլոկներից մեկի և ուսումնավարժական մասնաշենքում։ Ուկրաինական արտակարգ ծառայությունները հայտնել են միասնական էներգահամակարգից երրորդ էներգաբլոկի անջատման մասին։ Ատոմային էլեկտրակայանի գնդակոծման կապակցությամբ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին տեսաուղերձ է գրել։ Ռուսական տանկերը կրակում են ատոմային բլոկներին, այդ տանկերում կան ջերմային կայաններ, նրանք գիտեն թե ուր են գրակում։ Նրանք պատրաստվում էին դրան, ես դիմում եմ բոլոր ուկրաինացիներին, եվրոպացիներին և բոլոր նրանց, ովքեր գիտեն Չեռնոբիլ բառը։ Այդ պայթյունը դարձավ համաշխարհային աղետ, 100 հազարավոր մարդիկ պայքարեցին, Ռուսաստանը ցանկանում է դա նորից կրկնել։ Մեր պատմության մեջ առաջին անգամ երկիրը զբաղված է միջուկային ահաբեկչությամբ, ռուս քարոզիչներն ասում էին, որ աշխարհը վերածելու են ռադիոակտիվ մոխրի։ Հիմա դա սպառնալիք չէ, հիմա իրականություն է։ Արևմուտքի քաղաքականությունը, որը կրակին յուղ է լցնում պատժամիջոցներով, անհետևանք չի մնա։ Այդ մասին ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ինչպես ընդգծել է դիվանագետը, արևմուտքի նման քաղաքականության հետևանքները կկրեն Եվրամիության երկրների հասարակ քաղաքացիները։ Զախարովայի խոսքով պատժամիջոցներից կտուժեն նաև Եվրամիության ինստիտուտները, որոնք կբախվեն պատասխան պատժամիջոցների։ Էստոնական Բեռնանավը խորտակվել է Օդեսայի նավահանգստի մոտ պայթյունի հետևանքով, այս մասին մարտի 3-ին հայտնել է Reuters գործակալությունը՝ հղումանելով տրանսպորտային կառավարման Vista Shipping Agency ընկերությանը։ Ընկերության մենեջեր Իգոր Իլվեսը գործակալությանը հայտնել է, որ նավը հնարավոր է ակնապատված լինի։ Նավն ամբողջությամբ խորտակվել է, անձնակազմի 2 անդամներ գտնվում են լաստանավում, եւս 4-ը անհետ կորել են, ասել է նա։ Միջուկային զենք ձեռքբերելու Կիևի ծրագրերը լուրջ մտահոգություն են առաջացնում Մոսկվայում, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ռուսաստանի Դաշնությունը մշտապես եղել է և լիովին հավատարիմ է մնում միջուկային զենքի չտարածման մասին պայմանագրին և զգալի ջանքեր է գործադրում միջուկային զենքի ձերծ աշխարհի ստեղծման ճանապարհին առաջընթացի ուղղությամբ։ «Մենք մտադիր ենք շարունակել հետևել այդ ազնիվ նպատակին»։ Չի կարելի չնշել, որ ծայրահեղ բարտաշխարհակաղակական այս պայմաններում այդ պայմանագրի գործողության համար ուղղակի սպառնալիքներ են առաջանում։ Այդ կապակցությամբ լուրջ տագնապ են առաջանում Կիևի ռեժիմի կողմից սեփական միջուկային զենքի ձեռքբերման համատեքստում իրավիճակի սրման ծրագրերը։ «Դրան պետք է խոչընդոտել», ասել է Զախարովան ճեպազրույցի ժամանակ։ Դիվանագետի խոսքով միջուկային զենքի չտարածման մասին պայմանագիրը ժամանակակից աշխարհակարգի հիմնասյուններից մեկն է, որը պետք է պահպանել։
Ուկրաինայում հատուկ ռազմական գործողությունը ընդնանում է համաձայն գրաֆիկի, այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի մշտական անդամների հետ խորհրդակցության ժամանակ։ Խորհրդակցության սկզբում 1 րոպե լռության փարգել են հատուկ գործողության ընթացքում զոհված զինծառայողների հիշատակը։ Վերջիններս ըստ Պուտինի հերոսություն են դրսևորել Ռուսաստանի Դաշնության նախագահը հայտարարել է, որ զինված ուժերն իրենց առջև դրված բոլոր խնդիրները լուծում են։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն մանրամասն զեկույց է ներկայացրել հատուկ գործողության ընթացքի մասին։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ ռուսերին ու ուկրաինացիներին նախկինի պես նույն ազգն է համարում։ Պուտինի խոսքով Ուկրաինայում կան օտար երկրյա վարձկաններ, այդ թվում մերձավոր արևելքից։ Ռուսաստանի Դաշնության նախագահը հայտարարել է, որ հպարտ է լինել Ռուսաստանի Դաշնության հզոր, ուժեղ և բազմազգ ժողովրդի մի մասնիկը։ Թուրքիայի դեղագործական շուկայից արդեն Վրաստան է ներկրվել 30 անուն դեղամիջոց, հաղորդում է Ալիգջին։ Առաջին փուլում ներկրվում են հիմնականում քրոնիկ հիվանդությունների համար նախատեսված դեղամիջոցներ, եւ այդ դեղերի գները գրեթե կիսով չափ նվազել են։ Հատկանշական է, որ այս դեղերը արդեն վաճառվում են մի քանի արցաս դեղատներում։ Վրաստանի առողջապահության նախարարության տվյալներով հաջորդ շաբաթ դեղերի ցանկն էլ ավելի կընդլայնվի։ Նշվում է, որ այդ նպատակով նախատեսվում է նաեւ առողջապահության նախարարի այցը Թուրքիա։ Ռուս-ուկրաինական բանակցությունների երրորդ փուլը ևս կկայանա Բելարուսում, ինչպես հայտնել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը։ Պատվիրակությունների երրորդ հանդիպումը տեղի կունենա հաջորդ շաբաթվա սկզբին։ Ուկրաինայի զորքերն առանձին հատվածներում արդեն ոչ միայն պաշտպանվում են ռուսական ուժերից, այլև անցել են հակահարձակման, հայտարարել է Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Ալեքսեյ Արեստովիչը։ Նրա խոսքով Խարկովի շրջանում ռուսական ուժերը ծանր կորուստներ են գրել, իսկ Խերսոնի և Նիկոլաևի ուղությամբ հաջողություն չեն գրանցել։ Արգենտինան տարհանում է Կիևում իր դեսպանատունը, հայտնում է Թիենը վկայակոչելով արտգործնախարար Սանտիագո Կաֆիերոին։ «Ես հրաման եմ տվել տարհանել դեսպանատունը։ Մենք տեղափոխում ենք դեսպանին, նրա դստերը և հյուպատոսին, սա դիվանագետների վերջին անձնակազմն է, որ աշխատում էր այնտեղ»,» նախարարի խոսքերը մեջբերել է Հերուսա Ալիքը։ Ֆրանսիան վերջին օրերին զենքի և պաշտպանության միջոցների մատակարարում է իրականացրել ուկրաինական բանակի համար։ Այս մասին հայտարարել է Հանրապետության զինված ուժերի նախագահ Ֆլորանս Պարլին Ֆրանսինֆո ռադիոկայանի եթերում։